Երբևէ չի եղել գյուղական համայնքներում նման կահավորված ու լավ պայմաններով ամբուլատորիա։ Բարև ձեզ, ես Տաթևն եմ, Խոյի բժշկական ամբուլատորիայի տնօրենը։ Այսօր ձեզ եմ ներկայացնելու մեր Հայթաղի բժշկական ամբուլատորիան, որոնք վերանորոգվել են UNDP-ի կողմից Ճապոնիայի կառավարության ֆինանսական աջակցությամբ։ Բարի գալուստ մեր Հայթաղի տեղամաս։ Հինի հետ համեմատել անգամ տեղ չունենք։ Ամենահին վերանորոգում ունեցած ամբուլատորիան էր ու մենք անգամ մեր միջոցներով չէինք կարող երազել, որ կկարողանանք նման ամբուլատորիա ունենանք։ Իսկ հիմա սա անգամ քաղաքային պոլիկլինիկաներին համարժեք ու լավ պայմաններ ապահովող բժշկական ամբուլատորիա է։ Երբ որ լավ պայմաններում ես աշխատում, լավ վերաբերմունք ես ցուցաբերում մարդկանց ու մարդիկ էլ հիմա ամեն փոքրիկ խնդրով, ամեն անհրաժեշտության դեպքում մոտենում են բժշկական ամբուլատորիա ու չեն զլանում գալ այս պայմաններում սպասարկում ստանալ։ Բացի վերանորոգման աշխատանքներից, մեզ տրամադրվել է նաև տեխնիկա, օդորակիչներ, մեծ կարիք ունեինք նաև EKG սարքի, էլեկտրասրտագրության ապարատի, որը որ այս պահին վերջին սերնդի ապարատն է տրամադրվել, ու ամենակարևորը, որ տեղադրվել են արևային պանելներ, որոնք մեզ ապահովում են ամբողջ տարվա շրջանակում հոսանքով և տաք ու սառը ջրով։ Հիվանդների բուժման 90%-ը կախված է իրենց հանդեպ վերաբերմունքից։ Երբ որ դու ժպիտով դիմավորում ես, արդեն մարդը առողջանում է։